De ինչ վերադարձանք եւ ասեմ որ ունենք շատ հետաքրքիր հյուրեր, թե երաշտական եւ թե ինչպես ասեմ, մեր թիմի, մեր մեծ ընտանիքի անդամներ, բայց երաշտական հյուրերին հենց հիմա շատ արագ ներկայացնեմ DJ Arigato եւ Percussion-ի վրա Արամ Մուլցի։ Ողջույն։ Բարի գալուստ։ Այսպիսի հետաքրքիր ավելի էլեկտրո եւ աֆրիկական տրամադրությամբ վերադարձանք էլի հետ այս կողմ եւ շտապում եմ ներկայացնել մեր հյուրերին։ Այո, մեզ մոտ տաղավարում են արդեն հեռուստադիտողների ընտանիքի անդամներ, վստահ եմ շատ սիրելի դերասաններ, 30 արծաթ հեռուստասերիալից Նորայր Եղյանը եւ Մերի Մովսեսյանը, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է։ Ինչպե՞ս է տոնական տրամադրությունը։ Շատ լավ։ Եվ մոռացանք եւս մեկ հյուր ունենք այստեղ տաղավարում, շատ փոքր հյուր ունենք, ահա, դու կարող ես կհիշացնեք։ Դոն Վիտո։ Դոն Վիտոն է մեզ մոտ տաղավարում։ Նապաստակ չունեի, որոշեցի իրան բերնիկով գալ։ Ես խնդրում եմ ինձ մոտ անցկացնի Դոն Վիտոն իր հեռուստատեսային առաջին քայլերը։ Ողջույն Վիտո։ Ինչպես եք տրամադրված Ամանորի հանդեպ, ինչ քայլեր են արվում։ Մասնակցում ենք Երուսաղեմը։ Բլինչիկի լիստեր, տոլմա։ Շատ հետաքրքիր ժպիտ կա այստեղ, ինձ թվում է։ Բլինչիկի լիստերի հետ։ Այդ պայմանավորվում ես են ժպտում, մերին պետք է պատասխանի։ Շատ լավ։ Հա, բլինչիկի լիստեր, կիևսկի կատլետներ, միշտ հայ աղջիկ լինելը է դա։ Միշտ պետք է պատրաստ լինել, հենց ազատ օրը լինում, մամասից բռնագրանում, դու ոչ մի տեղ չես գնալու, պետք է սարքես։ Բայց հետաքրքիր է, որ հասցնում եք սերիալի գրաֆիկը, սերիալի օրակարգը, գիտեմ շատ հագեցած է։ Դեռ ժպտում ա դա, ասա, երբոր ազատ է։ Երբեք ազատ չի լինում։ Բայց ասա, այս տարի հասցրել եք, ճիշտ հասկացա։ Հա, երկու ազատ օր ունեի, այդպես հասցրեցի։ Դրա համար այսօր որ պետք է գայի, մամային ասացի, «Մամ, վերջ, իմ լիմիտը սպառվեց, ես գնում եմ նկարահանման»։ Իրականում շատ երջանիկ եմ այդ փաստից, որովհետև ես տան գործերան էլ չեմ սիրում։ Հա, այդքան։ Այդքան։ Նորը հիմա ես եմ ժպտում։ Նոր ես գիտեմ, որ մենակ ես դու ապրում, ու մենակ դժվար չի Ամանորիա Երուսաղեմին դիմանալը։ Ես օրինակ չի դիմանա, վստահ եմ։ Ես հանձնվել եմ։ Ուղղակի։ Իրոք չի, շատ արագ հանձնվել եմ, բայց չէ, ամեն ինչ ունեմ։ Հա, հա, ամեն ինչ հասցրել եմ անել։ Ասեմ, Նորայրը այն մարդկանցից է, ով օգոստոսի 31-ից արդեն տոնածառը պատրաստում է, ամեն ինչ շատ ամանորի, այո, շատ ամենում, ուզում եմ հասկանամ, այդքան շատ է սիրում ամանորը։ Չէ, ուղղակի ալարումը։ Լավ, կերպարներից պատմեք, որովհետև հեռուստադիտողները վստահ եմ այսպես լարված սպասում են, գոնե մի գաղտնիկ, մի թեթև փակագիծ, որը կբացեք առաջին ծրագրի եթերում։ Փակագիծ չենք բացելու երբեք, էս հարցը արդեն շատ կարևոր։ Դե չէ, ախր, չենք կարող։ Առաջիկա սերիաների մասին որևէ բան չենք ասի, բայց այն, ինչ արդեն կատարվեց եթերում 3, հեռուստադիտողը հասցրեց տեսնել շատ կարևոր սերիա իմ կերպարի զարգացման մասին։ Վաո, տենց տեսնենք, թե ինչ շարունակություն կունենա արդեն 2020-ին։ Բայց շատ լարված է գնում։ Էլի շատ։ Այդքան է, չէ, ես ասեցի, ես սպասում եմ, գոնե այստեղ կլինի ինչ որ փոքրիկ։ Դե չեմ կարող էլի փակագծեր բացել, բայց հաստատ գնալով ավելի հետաքրքրանում է սերիալը։ Ամենառեյտինգային սերիալն է 30 արծաթը, ես ուզում եմ հասկանամ, ինչու՞ն է գաղտնիք, կերպարները այդքան սիրելի դարձան ու միանգամից։ Դե ինձ թվում է, այդ նրանից է, որ բոլորս մեր աշխատանքը շատ ենք սիրում, սիրով ենք անում ամեն ինչը, նվիրված ենք, ու բոլորիս նպատակը մեկն է, որ հեռուստադիտողին հանձնենք որակյալ արտադրանք։ Անզնուրաց են խաղացել, չեմ կարող բացատրել, թե սիրով, ինչ վերջի ուժով են խաղացել։ Իմիջայլոց, այո, ուղղակի ցնորվում եմ հիմա, այսպես հենց գրկում Ամանորի ամենալավ նվերը կլինի, իրոք եմ ասում, բայց ցավոք, ես այդ բախտին չարժանացա։ Ինչ եք պատրաստում անել Ամանորի գիշերը։ Դիմավորել 2023 թվականը ամենալավ դրամատրվածությամբ, որովհետև ինձ թվում է յուրաքանչյուրի համար շատ կարևոր է, որ իր ներսում ունենա կարևոր դրականի այդ փաթեթը, այսենց փաթեթ մի հատ ունենան ու հավատան, որ սպասվող տարին ու յուրաքանչյուր օրը լինելու է ավելի դրական լցված հաղթանակներով, դա շատ կարևոր է, երազանքներով, սիրով ու ինչի՞ չէ,
իրար հանդեպ մեծագույն հոգատարությամբ։ Լավ, եկեք մի քիչ կենցաղային սարքենք մեր զրույցը այս պահին։ Եկեք, հարփելու եք գիշերը, այն որ մինչև առավոտ ժամը 8-ը էլեկտրո մյուզիկի տակ հարփած շատ է լավ։ Այդ ոնց որ քո պլաններն ես ասում։ Հարփելու մասին երբ խոսում ենք, Կարենը մոլիտվին գալիս է անգամից։ Միջայլոց չէի բարևել Կարենին, Կարեն ջան, ոչ։ Կարդում է հայտնվում։ Հարփել չէ այդքան շատ։ Պետք է հիշել ոնց ես դիմավորել տարին, որը տեն չարունակվի, էլի թե չէ ոք ես կորցնես չի։ Կարող եք անմոռաց վիդեոները հիշել։ Անմոռաց տարիք ունեմ, ճիշտ է։ Ինչ կասես դու։ Ես կդիմավորեմ ընտանիքիս հետ սկզբում, իսկ հետո արդեն կիջնեմ քաղաքի կենտրոն, չէ, հարփելու չէ։ Ուղղակի ընկերներիս հետ հա անցկացնելու մտարին։ Երբեք դա այդպես չի վերջանում, ես միշտ ես էլ եմ այդպես ասում, դե ընտանիքի հետ, հետո կերքեմ երկու տեղ, հետո կգնամ ընկերներիս հետ ծակուկին դնես տեղ քնի էլի։ Առաջարկը ընդունված է։ Ես չեմ բայց այդտեղ մեր խաղն է, որովհետեւ մենք առաջարկում եմ ինձ վերադարձնել։ Մեր պարոն գողեր կխաղայինք։ Գլխարկը մեզ մոտ կախարդակ, լավ, ես մի քիչ պահեմ հետո։ Լավ։ Մենք ունենք կախարդական գլխարկ, բայց մինչ կբացես, ես ուզում եմ հարցնեմ 22 թվականը ինչպիսին էր մեր հյուրերի համար։ Իմ համար էս ամենա վերելքների տարին էր, ասենց ասած, ես առաջին անգամ հեռուստասերիալում մարնավորեցի գլխավոր դեր։ Լավ համար ես առիթով։ Շնորհակալություն։ Ու իրոք ուզում եմ ասել շնորհակալություն Ելենա Արշակյանին, որովհետև իրականում շատ ռիսկային էր ու բարդ էր, որովհետև ես վերջին պահին եմ ներգրավել պրոյեկտի մեջ, երկու օրվա տարբերությամբ էր, չէ, ինչ որ ու հա, իմ համար երևի էս ամենամեծ ձեռքբերումն էր այս տարվա, որովհետև իմ կյանքը 180 աստիճան փոխվել է։ Ու ձեռք եմ բերել շատ լավ ընկերներ, գոհեգաներ, չգիտեմ, երջանիկ եմ, սենց ասեմ, որ այս տարին եղել է ու սենց լավ է գնացել։ Ինչպես ասում են, առաջինը լինի, վերջինը չլինի։ Ինչքան հնարավորություն եւ տեղ կա 2023-ին, մաղթում եմ, որ ունենաք այդքան շատ գլխավոր դեր։ Նորայր, դուք ինչ կասեք։ 2022-ի վերաբերյալ իրականում չեմ կարող շատ խոսել, որտեվ այն ինչ որ կատարվել է 2022-ի ընթացքում, իմ թակուն երազանքն են, բայց դրանք եթերային չեն։ Իսկ Ձմեր Պապիկին նամակ գրել եք։ Ես Ձմեր Պապիկի հետ ուղիղ կապի մեջ եմ, իշտ շփվում եմ, նամակ չեմ։ Հեռախոսով անգամից ասեմ, ծերծ։ Ես դիպում եք մեկ-մեկ։ Իսկ դուք գրել եմ ու հրապարակում post կար, այնտեղ դարել գցել եմ։ Կամենք իմանալ ինչ եք խնդրել։ Չէ, գախնիկ։ Հա։ Ուրեմն տաղավար ենք հրավիրում հրաշագործ գլխարկին, հրաշքներով լի, այո, շարժումը եւ ասեմ, որ շատ հետաքրքիր է շարժվում, քանի որ մենք ջենտլմեն ենք, ես կզիջեմ ձեզ, դուք ընտրեք մեկը եւ տվեք ինձ։ Բերի մի քիչ երկար։ Հաղթեց մեկ տոմս, չէ՞, ինչ որ։ Բայց սկալավորում։ Հիմա ես կբացատրեմ, թե ինչ է լինելու։ Մի բացիր։ Արդեն ուշը։ Մի բացիր։ Ուրեմն հետևյալ առաջադրանքը, որը որ կընկնի ձեզ, այս առաջադրանքի վրա պետքա ինչ որ մի հետաքրքիր բան արվի, ինչ եմ խոսում։ Ես ճիշտ ասացածից հետո գիրա։ Շորտ, ուրեմն այսպես։ Հիմա խնդրելու եմ DJ Arigato-ին, որ մի քիչ ժանրային փոփոխություն լինի եւ քանի որ իրենք այդ ժանրում չեն նվագելու, բայց պետք է խնդրեմ մի քանի տարբեր ժանրերի երաժշտություններ նվագեն, դրվի այնտեղ։ Դուք երկուսով ապարելու եք։ Երեքով։ Ահա։ Երեքով։ Չէ, ինքը միշտ հաղթողա։ Շունիկը միշտ հաղթելու է, այնպես որ հա, մենք մրցելու ենք։ Այո, Սոնային թողեք Շունիկին։ Շունիկին։ Այս դեպքում մրցելու եք երեք տարբեր տրեքների։ Ահա։ Տակ ապարելու եք եւ մենք հասկանալու ենք, ես եւ Սոնան ընտրելու ենք ձեզնից հաղթողի, իսկ պարտվողը պետք է առաջադրանք կատարի։ Իսկ ուտելու մրցույթ չկա։ Ուտելու մրցույթ չկա։ Ես առաջարկում եմ հենց հիմա գնալ DJ Arigato-ի մոտ, ես կլինեմ ռեֆերին, ձեզ կտամ ստարտը, դուք կսկսեք ապարել, մենք կորոշենք թե ով հաղթի։ Սոն, ինչ ես մտածում։ Ես համաձայն, մենք համաձայն ենք։ Տանջեցինք, գնացինք։ Հիմա գնում ենք ձեզ, չէ՞։ Այո, մենք ձեզ երկրպագում ենք։ Դե ինչ, արդեն բոլորը իրենց տեղում են, DJ-ը պատրաստ է, DJ Arigato-ն շեշտեմ եւս մեկ անգամ, որ մի քիչ ժանրային փոփոխություն ենք անելու, ներեք ինձ մի անգամ բոնուս իմ համար։ Դե ինչ, պատրաստ եք։ Միշտ։ Պատրաստ եք։ DJ Arigato, գնացինք։ Mama
Իրոք բրավո։ Իրոք բրավո, շատ ընկերական միջավայր ստեղծեցիք։ Իրականում ենք այսպես չենք պլանավորել, պետք էր որ կոտոր էիք դուք ձեզ, ինչ այսպես մտքեր կան, բայց քանի որ ես ուսոնան եւ քանի որ ես ուսոնան շատ ուշադիր հետևում ենք, թե դուք ինչպես եք բարում, մենք մեկը ընտրելու ենք ձեզնից հաղթող։ Ես առաջարկում եմ ընտրենք հաղթող Մերի։ Իհարկե, Մերին հաղթեց մեր մրցույթում, շնորհավորում եմ ձեզ, Մերի ջան, իսկ ձեզ պլանավորել ենք տենց էլ։ Իսկ ձեզ հիմանան էլ իրանք է որ։ Ձեզ նորայր ասեմ, որ դուք պարտվեցիք եւ պետք է կատարեք մեր նախընտրած առաջադրանքը։ Այնպես որ միանանք Սոնային։ Ես կարծում եմ Մերի ամենամեծ երկրպագուն է ստեղ էլ, այդ պատճառով էլ նա հաղթեց, որովհետև անհանգիստ ամբողջ ընթացքում հետևում է։ Խորանջում է ճուտիկը։ Կգաշի մոտ։ Գնացինք։ Այդ մամայի մոտը։ Ես առաջարկում եմ հետևյալը։ Այսպես։ Ես առաջարկում եմ հետևյալը։ Վերցնենք Նորայրի հեռախոսը։ Ընտրենք համաձայն։ Ընտրենք Նորայրի համաձայն կամ չհամաձայն լինելը ոչ մեկ էստեղ չի արցնում։ Իսկ ինչ տարբերակ ունենք Նորայրի հեռախոսը։ Ընտրենք որովիցե կոնտակտ եւ զանգենք եւ ասենք թե ինչ պետք է անի Նորայրը։ Նորայր ձեր հեռախոսը։ Նորայր ձեր հեռախոսը։ Նորայր ձեր հեռախոսը։ Երկրի գլխավոր ոչ talk show-ն, այս դեպքում առաջ եմ ծրագրի եթերում, շատ վատ կլինի, այնպես որ ես առաջարկում եմ ասպես ես կընտրեմ Իվարկյան, Իվարկյան, ում հետ 2022-ին շփվել եմ։ Ես առաջարկում եմ ես կոնտակտին։ Համաձայն եմ։ Մենք ընտրեցինք Ելենա Բորիսենկո։ Ահան։ Հիմա դու կզանգես բարձրախոսով եւ շատ լուրջ կհամոզես, որ 2023 թվականի առաջի մոտավորապես 20 ժամը, այսինքն 12-ից սկսած, որ Ելենան անցկացնի քո հետ քո տանը ու այսպես։ Պիտի ամեն ինչ անես, համոզես, որ այդպես գնացինք։ Ինչ լավ, սովորվեց ամեն ինչ։ Կարող ես իմ թեթև ձեռքով պարտությունը։ Ես արդեն բարձրախոս եմ։ Բարձրախոս։ Չէ, բարձրախոս։ Ոչ մենք չեք ասում։ Բարձրախոս, ոչ մենք չեք ասում։ Լեն։ Հա։ Բարև։ Շատ պաշտոնական զանգով եմ զանգել։ Հա, տենց էլ։ Մի հատ ճիշտ ասած, սենց պահ կա ու կա առաջարկ ու ես ավելի քան վստահ եմ, դու ինձ չես մերժի։ Հա, մի վարկյան շվագբաումը բացե։ Ահա։ Լավ։ Լավ։ Բացենք շվագբաումը, Լենան մտնի բակ ու զանգարի հետ։ Ինչքան պետք է սպասենք։ Դե ասես 1 րոպե։ 1 րոպե։ Ասա 1 րոպե։ 1 րոպեն ես առաջարկում եմ շատ դուալը։ Ես առաջարկում եմ 1 րոպեի ընթացքում գնանք Գովազ։ Գովազ դիտենք ու վերադառնանք հետո։ Վերադառնանք շատ արագ, միշտ։ Շատ սերիալային է ստացվում ամեն ինչ, այսպես շատ կարևոր պահին, ինտրիգային պահին։ Ես խոսք եմ տալիս, ես խոսք եմ տալիս։ Տեսնենք թե Ինչապտի օրվա սերիայի ավարտը սա ոնց է։ Ինչպես է։ Որ այդ ասում։ Այո, ես խոսք եմ տալիս, որ այս ընթացքում ոչ մի բան չենք դասավորելու, ամեն ինչ լինելու է այնպես, ինչպես որ ես ասում եմ։ Գովազդ մեր եթերում։ Դե ինչ վերադարձանք տաղավար, ասեմ որ նմանատիպ զանգելու հետ կապված հաղորդում կա մեր եղբայր հեռուստատեսությունում, բայց դե ինչ արա, ցամանորը եւ ինձ թվում է կարելի է։ Այո, ես առաջարկում եմ շատ արագ հիմա։ Գողացել ենք լավ ենք արել։ Թե Ելենան ինչ կպատասխանի, որովհետեւ ես անհամբեր եմ շատ ինտրիգային հատվածում գովազդ մտանք, տեսնենք։ Ալո։ Լեն։ Դա։ Իմը հարմար է։ Այո։ Ես քեզ մի հատ կարևոր բան ունեմ ասելու։ Ես քանի որ շատ եմ հավատում, որ ասում են ոնց դիմավոր էս տարին նենց կանցնի ու տենց երբ որ շրջապատված լինես լավ դրական մարդկանցով, տարվա ամբողջ ընթացքում քո կողքը լինելու են լավ ու դրական մարդիկ։ Հիմա ես մի հատ որոշում եմ կայացրել ու հուսով եմ, որ դու կօգնես ինձ, որ իմ պատկերացումները տենց դառնան իրականություն։ Տենց շատ տարօրինակ բան եմ հիմա քեզ ասելու, բայց ես հույս ունեմ, որ դու կհամաձայնվես։ Կարամ ասեմ։ Ես տենց արդեն ասեցի էլի, ոնց տարին դիմավորես։ Հենց համաձայն ես։ Համաձայն եմ, բայց ես չեմ կարող քեզ մերժել։ Շնորհակալություն։ Ավելի ապուշ բան։ Գերակ։ Ես քեզ հիմա կպատմեմ մի անգամ այդ Արամունին գլխին ինչ օրինակ է Դե ես արճակում քեզ, քեզ մի խոսքով համաձայն։ Չէ, ինչի՞, լսենք բոլորը։ Լավ, դու պետք է համաձայնես նոր տարին դիմավորես ինձ հետ, որովհետև ես ուզում եմ, որ իմ տարին լինի հագեցած, ոնց որ դու ես քո տեսակով էլի, այնպես շատ ուրախ բան drive-ով։ Շնորհակալ ենք շատ, Իմիջելոս, բարևներ։ Կուղարկեմ
Քեզ բարևում են մեր հաղորդավորները, Արտակը, Սոնան, Սոնան, ահա, Ներին եւ իրա Շունիկը։ Քիչ հետո կզանգահարենք Ելենային եւ ես կզանգեմ հեսա ամեն ինչ կպատմեմ քեզ։ Պատմենք մի խոսքով ինչ էր այստեղ կատարվում։ Շնորհակալ ենք նորայր, դու պատվով դուրս եկար առաջադրանքից։ Ես ասում եմ ուտելու մրցույթ լիներ գոնե մի քիչ։ Ոչ, ուտելու մրցույթ դե իրականում կամ պետքա ուտես, կամ պետքա աշխատավարձը տանք, դու որոշի։ Ես ուզում եմ ուտել։ Ահա, դե հիմա մեկը պիտի աշխատեմ ուտել։ Ինքդ էս օրինակ ընտրել ա ուտելու տարբերակը։ Ես արդեն հասկացա։ Իմ մոտ դատար կա, որովհետև ես ընտրել եմ աշխատավարձի տարբերակը։ Ես առաջարկում եմ աշխատավարձը տակ, որ մի քիչ թանկ չնստի ձեր։ Այնպես որ առաջարկում եմ մաղթանք, մաղթանքներ ասենք, մաղթանքներ ասեք մեր ուստադիտողներին շատ արագ եւ ստեցյուն ասենք դες։ Ես շատ արագ։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել ձեզ 2023 թվականի գալստի կապակցությամբ եղեք դրամադրված շատ լավ լծված եղեք սիրով ու թող տարին ձեզ բերի միայն հաղթանակներ եւ դրական զգալու ամենակարևոր ունակությունը։ Ես էլ ուզում եմ մաղթեմ, որ լինեք սիրված, սիրեք, ունենաք սենց համով շունիկներ, որովհետեւ իրենք միշտ ձեր կողքին կլինեն։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Շնորհավոր։ Ես խմել եմ արդեն։ Ներողություն, քիտիկին։ Շատ լավ, հիմա երաժշտությամբ շարունակենք մեր եթերը, որովհետեւ ի վերջո տոն է այսօր եւ երաժշտությունը պետք է մեր օրվա ռիթմում ավելի շատ լինի։
Դե ինչ վերադարձանք առաջին ծրագրի տաղավար եւ հերազանգի այսօր այս պահին լինելու մեր եթերում, մեր ամանորյա եթերում։ Այո, լավագույն առիթը, որպեսզի խոսենք մեր բարեկամների, ընկերների, ծանոթների հետ, ովքեր հեռավորության վրա են ապրում եւ 21-րդ դարի ժամանակակից տեխնոլոգիան թույլ է տալիս կրճատելու այդ հեռավորությունը։ Այսօր մենք եթերում, մեր տոնական եթերում զրուցելու ենք դերասան Հմայակ Հակոբյանի հետ, ով արդեն տեսակապով մեզ հետ է։ Բարի լույս, բարի օր։ Բարի օր, բարի լույս։ Ողջունում ենք ձեզ, մենք Երևանից, դուք հեռավոր Մոսկվայից։ Ինչպես է ձեր տրամադրությունը, արդեն տոնական այդ Երուսաղեմի մեջ հասցրել եք մտնել, թե ոչ։ Հասել ենք մտնել արդեն, հնարավոր չի չմտնել այդ Երուսաղեմի մեջ։ Ավելին ասեմ, այդ Երուսաղեմից մի փոքր փորձել եմ փախչել, գալ այստեղ։ Ես գտնում եմ այս պահին Մոսկվա արեկայի, Մոսկվա գետի ափին։ Այս սպիտակը, որ տեսնում եք, սառած Մոսկվա գետն է։ Այսպես, որտեղ մի քիչ ավելի հանգիստ է, այն շենքը, որ երևում է, մերձ Մոսկովյան մարզի ադմինիստրացիան, հայերեն չգիտեմ ոնց, ադմինիստրացիան է, ղեկավարությունն է նստում, մի խոսքով, այսպես։ Մայակ ջան, չեք սառում, շատ ցուրտ չի հիմա տեղ։ Բավականին ցուրտ է, ավելին ասեմ, գլխարկ դնելու է, բայց քանի որ պիտի տեսակապ հաստատեմ, ես գլխարկս հանեցի, որ մի քիչ ավելի այսպես լավ լինի, սիրուն լինի, կոկիկ լինի եւ այլն։ Ամենակարևոր հարցերից մեկը, ամանորի գիշերը տանը լինելու եք Երևանում, Հայաստանում լինելու եք։ Չէ, Հայաստանում չեմ լինելու, լինելու եմ այստեղ Ռուսաստանում, ընտանիքով տոնելու են Վլադիմիրսկայ օբլաստ, Վլադիմիրի մարզի, հայերեն ասած, այդտեղ ենք տոնելու մեր ընկերների հետ 4-5 ընտանիքներով, կարծում եմ փորձելով ստեղծել մեր փոքրիկ Հայաստանը, որպեսզի այդ շունչը գոնես գա։ Այդտեղ ցուրտ է, բայց մեզ բոլորիս այսօր երեկոյան ջերմացնելու է ATV հեռուստաընկերության եթերում այն ֆիլմիկը, որը նկարահանել եք Տաք երկրում։ Պետք է խնդրեմ մի քիչ պատմեք տպավորությունների մասին, գիտեմ շատ հումորային կերպարում եք հանդես եկել։ Ֆիլմի մասին երևի շատ մանրամասն չեմ կարող պատմել, ինչու՞, որովհետև երևի հեռուստաընկերը կտեսնի հասկանա, թե ինչի մասին է խոսքը։ Տպավորությունները շատ լավ են, ավելին ասեմ, որ ինձ համար սա շատ կարևոր է, որովհետև ես նոր ձևով պիտի ներկայանամ հեռուստադիտողին, իհարկե ես առիթ ունեցել եմ 8-9 տարի Պարոնյան թատրոնում հումորային երգիծական ժանրում հանդես գալ, հումորային կատակերգական ժանրում, բայց հեռուստադիտողին երեք տարի առաջին անգամ պիտի ներկայանա, ինձ էլ է հետաքրքիր ու կարծում եմ, որ ստացվել է բավականին լավ ֆիլմիկ, որը իհարկե հեռուստադիտողի իր գնահատականը կտա։ Իսկ տպավորությունները, այդ շատ բացահայտումներ եղան ինձ համար, մեր ընկերների հետ, որ գնացել ենք, շատերի հետ նոր ծանոթացանք, շատերի հետ հենց ծանոթանալով ճանապարհ անցանք, որը շատ կարևոր էր։ Տպավորությունը շատ բարձր է, մի խոսքով ասած։ Մի քիչ էլ խոսենք 2022 թվականի մասին, ինչպիսի տարի էր ձեզ համար, լավ իրադարձություններով արդյոք լեցուն եղավ, թե ոչ։ Փորձենք ամփոփել։ 2022-ը բավականին լավ իրադարձություններ են տեղի ունեցել, նախ եւ առաջ ասեմ, որ անձնական կյանքում ամենակարևոր իրադարձություններից մեկն է տեղի ունեցել, ծնվել էին որդին 2022-ին։ Շնորհավորում ենք մարտին, շնորհակալ եմ, եւ գործնական ասպարեզում, իհարկե, եղել են կարևոր իրադարձություններից մեկը Ագապի հեռուստասերիալում Ելենա Արշակյանի կողմից հրավեր ստանալը եւ խաղալն էր, եւ ընդհանուր առմամբ հաշվի չառնելով մնացած հանգամանքները, բոլորի շատ պարզ այդ պատերազմները եւ այլն եւ այլն, ընդհանուր առմամբ բավականին լեցուն եւ գեղեցիկ տարի էր։ Գիտեմ, որ նկարահանումները նաև լավ առիթ են հանդիսանում, որպեսզի ժամանակ առ ժամանակ հայրենիք գաք ու այդպես կապը կարողանում եք պահպանել, բայց կարոտել հասցնում եք։ Կարոտել հայրենիքը։ Այո։ Միանշանակ, ինչքան էլ որ կապը լինի ժամանակ առ ժամանակ կան նկարահանումներ, ամեն դեպքում այդ կարոտը իմ եւ իմ ընտանիքի երևի ամեն վայրկյան է, դա բնական է, նույնիսկ քննարկման ենթակա չի։ Ես ուզում եմ մի փոքր այսպես մանրամասներ, իհարկե առիթ ունեցել եմ այս մասին խոսել, 2010 թվականից եմ ես ապրում
Մոսկվայում հայրենիքից դուրս եւ լավ առումով պիտի ասեմ, որ մեր սիրելի Ելենա Արշակյանը այդ 12 տարիների ընթացքում ինձ գրեթե հանգիստ չի թողել, լավ իմաստով, որը ինձ մոտ է պահել ոչ միայն իմ մասնագիտության, այսինքն հրավերները նկարվել սերիալներում եւ այլ եւ այլ, այլ մոտ է պահել ինձ իմ հայրենիքին, որը շատ կարեւոր է, որի համար ես շնորհակալ եմ շատ Ելենա Արշակյանին, գնահատում եմ դա, սա թող չհնչի որպես գովեստի խոսքեր, իրականությունն է, որ ներկայացնում եմ։ Իսկ կարոտելը անշուշտ ամեն վարքյան, դա չի քննարկվում։ 2022-ի մասին տեղեկություն ստացանք, հիմա էլ հասկանանք, թե 2023 թվականից ինչ սպասելիքներ ունեք։ Բնականաբար մենք պիտի լինենք լավատես, եւ ավելին ասեմ, ոչ թե ամեն մեկս մեր ընտանիքում, մեր կյանքում, այլ մեր ազգը, մեր ժողովուրդը ավելի քան երբևէ կարիք ունի լավատես լինելու, որովհետեւ կյանք հապացությունը, որ մնացած բոլոր տարբերակներում չլինել լավատես եւ այլն եւ այլն, ոչ մի լավ բանի չեն հասնում։ Եվ լավատեսությունը, կարծում եմ, մեզ կմղի ինչ-որ լավ քայլերի, խաղաղության, մեզ կմղի, որպեսզի կարողանանք ստեղծել, ձգտել, ինչ-որ բան կառուցել մեզ համար, հայրենիքի համար, որտեղ յուրաքանչյուրից փոքր-փոքր, այսպես ասած, գործողություններից, քայլերից է կախված նաև մեր հայրենիքի, մեր ժողովրդի ապագան։ Մի քանի ժամից դիմավորելու ենք 2023 թվականը, ես անպայման ուզում եմ հարցնեմ ձեր սպասելիքների մասին եւ այն մաղթանքը, որը կհղեք ամբողջ հայությանը, որովհետեւ ինքներդ հայրենիքից դուրս եք ապրում, իսկ մեզ դիտում են ամբողջ աշխարհում։ Այո։ Առաջին հերթին ես ցանկանամ, որ կապույտ երկինքը իշխի մեր հայրենիքի եւ առասարակ աշխարհի գլխավերևին, որովհետեւ հիմա ոչ միայն հայրենիքում, այլ նաեւ շատ երկրներում դրա կարիք է կա։ Խաղաղություն ամենակարևորը։ Կմաղթեմ, եթե լինենք անկեղծ, չգիտեմ ինչպես կհնչի, իմաստություն մեր ժողովրդի, որը էլի պիտի ասեմ, որ ավելի քան երբևէ այս պահին կարևոր է մեզ համար, մեր ազգի համար, չեմ ուզում այլ փակագծեր բացել, եւ կմաղթեմ, որ ամեն մեկս մեր ընտանիքներում կարողանանք ստեղծել խաղաղություն, ջերմություն, կարողանանք ստեղծել այն ամեն ինչը, որը կտանի դեպի բարի, դեպի գեղեցիկը, դեպի լավը, եւ ամեն մեկս մեր կյանքում, մեր ընտանիքում ստեղծելով երևի թե կարող ենք մասնիկ դառնալ նաեւ մեր ժողովրդի, մեր հայրենիքի լավ կյանքի, գեղեցիկ կյանքի, խաղաղ կյանքի, բարգավաճ կյանքի եւ այլն։ Այսօր երևի բոլոր մեր հյուրերին հարցրել ենք ամանորյա սեղանի եւ ուտեսների մասին, ուզում եմ հասկանալ, Ռուսաստանի Դաշնությունում հայկական բուտ սեղանին լինելու է։ Հայկական բուտ պարտադիր է լինելու, ես ընդամենը երևի 1-2 ժամ առաջ եմ գնացել, այսպես ասած, առևտրի հայավարի, անկեղծ պիտի ասեմ, շատ կարևոր մի բան այսօր մտածեցի, այսպես այդ գիպերմարկետներում, մեծ խանութներում, որ կանգնացեն, այդ սայլակները, ցելեշկի, միանգամից առանց նայելու, թե ով է կանգնած այդ սայլակի կողքին, դու կարող ես ենթադրել, դա հայի է, թե ռուսի։ Առևտրի տարբերության, որովհետև ռուսի սայլակում բնականաբար շատ պիվա, օղի, մի փոքր ձուկ, մի փոքր, չգիտեմ միսկ, իսկ հայի սայլակում ուտը, էլ չգիտեմ ինչը, ոնց է, պարզ է ամեն ինչը, Երուսեռը էստեղ, պիտի ասեմ, կա էստեղ հայկական շուկա, բուխտա է կոչվում, Երուսեռը հայկական է լրի, այդ ամեն ինչը հիշեցնում է մեր երևանյան այդ առևտուրը եւ այլը, այնպես որ ամեն ինչ այստեղ հանրային դեպս մեր շրջապատում, մեր ընտանիքներում տեղի ունենում միայն հայեցի։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, նախ շնորհավորում ենք Գալիք Ամանորի եւ Սուրբ Սնունդի կապակցությամբ եւ բոլոր Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցներին, նույնպես շնորհավորում ենք եւ մաղթում ենք լավ եւ խաղաղ տարի։ Ձեզ սեր ու ջերմություն ենք ուղարկում հայրենիքից, տաք ձմեռ թող լինի ձեզ համար եւ լավագույն մաղթանքները 2023-ի համար։ Շնորհակալ եմ անչափ, ես նույնպես կրկին անգամ շնորհավորում եմ Ամանորյա եւ Սուրբ Սնունդի Անտարայի կապակցությամբ, մաղթելով միայն ու միայն լավը, գեղեցիկը, խաղաղը, միայն ու միայն նպատակների իր ձեր իրականացում, եւ թող Աստված պահապան լինի մեր ժողովրդին, մեր երկրին, մեր քաղցր անուշ հայրենիքին, եւ
ամենակարևորը թող աշխարհս գյուղ հայ ժողովուրդը օրերից մի օր կարողանա երկարնալ եւ ապրել իր բնորանում, իր հայրենիքում, որը ամենակարևորը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, ասեմ որ տաղավարում շատ անուշ բույր է տարածվել։ Առաջարկում եմ միանալ խոհանոց եւ հասկանալ ինչ է կատարվում այնտեղ։ Անին եւ շրփ խոհարարը ինչ են անում եւ ուր են հասել։ Hey! Մենք նորից խոհանոցում ենք հարգելի հեռուստադիտողներ, ջանք ու եռան չենք խնայում ես եւ հարությունը, որպիսի այսօրվա մեր եթերի տոնական սեղանը լինի շատ շքեղ եւ շատ համեղ։ Պատրաստ է նաեւ տաքու տեստը, խնդրեմ հարություն ներկայացնենք մեր հեռուստադիտողներին, ինչ ենք պատրաստել։ Պատրաստել ենք 3 հատ սթեյք բանջարեղենով եւ 2 տեսակի ռոլ՝ սպանախով եւ սնկով։ Սնկով, պղպեղ։ Եվ նաև այստեղ կան բանջարեղեններ, եգիպտացորեն, բրոկոլի, պղպեղ, որը շատ համեղ եւ գեղեցիկ է դարձնելու։ Ես առաջարկում եմ հարցուն, դուք արդեն մատուցման համար նախատեսված տախտակի վրա տեղափոխեք այս համեղությունները, որը վայելելու ենք քիչ հետո։ Իսկ ես ասեմ, հարգելի հեռուստադիտողներ, քանի որ ես եւ հարցունը խոհանոցում աղցաններ եւ տաքու տեստի մասով ենք, այսպես ասած, պատասխանատու, բայց տոնական սեղանը պետք է լինի նաեւ մրգերով հագեցած, այնպես որ ես եւս մեկ անգամ կօգտվեմ Glovo-ի ծառայությունից եւ մեր սիրելի գործընկերների միջոցով կպատվիրեմ հիմա մրգերի զամբյուղ, չէ՞, պետք է տոնական սեղանին միշտ լինում է միրգը եւ միրգը միշտ էլ հաճելի է ոչ միայն տոնական օրերին, ցանկացած օր։ Ես հիմա գտնում եմ Glovo-ի հավելվածը, որ արդեն ինձ մոտ ներբեռնված է, հարգելի հեռուստադիտողներ, եւ սիրով պատվիրում եմ մրգերի զամբյուղ, որը լավելի գեղեցիկ կդարձնի այսօրվա մեր ամանորյա սեղանը։ Դեպ նաև խորթեմ տալիս ձեզ, շատ սիրելի հեռուստադիտողներ, խնայել ձեր նյարդերը, ժամանակը, եթե մի բան մոռացել եք, մի խառնվեք իրար, ինքներդ ձեզ մի մեղադրեք, ուրիշներին մի մեղադրեք, ամեն ինչ կառավարելի է, ամեն ինչ հասանելի է, առավելագույնը 30 րոպեների ընթացքում։ Մեր գործընկերը Glovo-ն կօգնի ձեզ այդ հարցում, պարզապես ներբեռնեք հավելվածը եւ պատվիրեք ցանկացած առաքանի, ցանկացած հասցե, ոչ միայն Երևանում, այլև Գյումրիում եւ Վանաձորում։ Եվ նաեւ հարգելի հեռուստադիտողներ, ես այսօր զգացի, թե ձայնս ինչքան է սկսել հետ գնալ, այսպես ասեմ, որովհետև կարծես թե ես էլ անմասն չեմ մնում այս ցրտերից եւ վիրուսներից, բայց միանգամից պետք է կանխել եւ շատ թեյ օգտագործել։ Իսկ եթե թեյ, բնականաբար դիլմա, հարգելի հեռուստադիտողներ, որովհետև դիլմահը լավագույնն է եւ սա ապացուցված է արդեն 30 տարիների ընթացքում։ Չխառնված ցեյլոնի թեյ, հենց Շրիլանկայի սրտում բնության կողմից աճեցվում է, տեղում հաթաթ ձեռքով հավաքվում, փաթեթավորվում, ինչի արդյունքում էլ դիլմահը չի կորցնում իր համայն հատկություններն ու օգտակարությունը, այնպես որ միասին հաճախ վայելենք դիլմահ եւ լինենք շատ ու շատ առողջ։ Մինչ հարցունը կտրատում է ռոլերը, հավի կրծքամուսով սպանախով եւ մյուսը հավի կրծքամուսով եւ սնկով, եւ ամեն ինչ այսպես գեղեցիկ դասավորելու ենք մատուցման տախտակի վրա, հետո բնականաբար նկարահանելու եմ, լուսանկարելու եմ, տեղադրելու մեր սոցիալական էջերում եւ նաեւ այստեղ եթերից ձեզ ցուցադրելու ենք։ Այս պահին առաջարկում եմ մի փոքր շունչ քաշենք, դադար լինի մեր եթերում, որից հետո վերադառնում ենք եւ շարունակում ենք տոնական առաջին ծրագիրը։ Մնացեք մեզ հետ։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, սիրելի հեռուստադիտողներ, մեր տոնական եւ ուրախ եթերը շարունակվում է։ Վերջին անգամ 2022 թվականին։ Պիտի ասեմ։ Այո, սա վերջին առաջին ծրագիրն է 2022 թվականի ընթացքում, հանդիպելու ենք իհարկե 2023 թվականին, բայց ուզում եմ խոսենք մեր ATV-ի մասին, եւ առասարակ ATV-ի հեռուստաընկերության յուրաքանչյուր օպեին, յուրաքանչյուր ժամի, որ միացած մի թույն պրոյեկտ, մի թույն սերիալ, մի թույն ֆիլմ կա, մտածված է ամեն ինչ, եւ մենք տեսնում ենք ամենաթույն տաղանդավոր դեմքերի, եւ որոշեցինք, որ սխալ կլիներ, արդարացի չէր լինի, եթե նրանցից գոնե երկուսին չհրավիրեինք, բայց այսօր նաեւ նորարին էլ հյուրընկալեցինք, ես իմ ուզում ներկայացնել մեր շատ սիրելի հյուրերին, տաղանդավոր մարդկանց, որ մարդիկ են երազում են ես կող կնստեն ու փողոցում տնում, ասում են՝ «Վայ, դի մական, մական»։ Մագա Հարությունյան, բարի լույս, բարի առավոտ, ինչպես եք։ Եվ իհարկե Հակոբ Տեր-Վարդանյան, բարի լույս։ Ես մեր առաջին ծրագրի շնորհակալություն կֆիքսեք Հակոբ Տեր-Թադևոսյանը ասել, ներողություն եմ խնդրում, ցենս։ Առիթը կա բացի թողնում։ Դա պիտի ասվեր էլի, դե գոնե։ Ինչպես ենք։ Լավ, շնորհակալ ենք։
Այն որ ես ասացի ու փողոցում ձեզ տեսնում, ասում եմ, վայ մագանա, վայ Հակոբնա, բան։ Եկեք մի հատ 2022 թվականից հիշենք տես մի բան, հա։ Այն որ ցենց շատ է տպավոր է ձեր մոտ, այն որ ցենց ֆիքսել եք, ու այն որ ուղղակի ամեն անգամ որ պատմում եք, ցենց ուղղակի ծիծաղում ենք։ Հիշենք մի դեպք, որ անցել են տեսել են, վայ մագանա կամ ինչ են հարցրել, ինչ են ասել։ Հիմա ասեմ, այդ վայ մագանա, վայ այդ շշուկները, ռեակցիաները ամեն օր այդպես լինում, ցենց մի հատը չի, բայց առանձնահատուկներիցը, ասեմ, ուրեմն նոր էի մտել ամեն տարի կարնան հեռուստասերիալ նկարանում էի, մի քիչ սկզբից դեռ կերպարս չէին հասկացել, որ ինքը բավականին դրական կերպար է, յարկի ռուսվի մազերով մի աղջիկ էր, ու փողոցն եմ անցնում, մի հատ տատի մոտեցավ ինձ, պայուսակով խփեց, հեռու կմնաս այդ ընտանիքից, ես երկրորդ օրն է, որ արդեն եթերում եմ, մոռացել եմ խի ինչ, այսինքն շատ են շփոթում ձեզ երևի։ Հետո եղավ դեպք, որ մի ուրիշքին ես էլի չի ճանաչում, նստած էի իմ համար սրճանում, եկավ, կորամ քեզ մոտ պոչեմ։ Նենց ջիգարով ասեց, ասեց պոչ։ Ինչո՞ւ նաև տենց դեպքեր։ Հակոբի դեպքում իմ կարծիքով եղել են դեպքեր, դե մենք գիտենք, որ դուք նաև բացասական կերպաններ եք շատ ձիր խաղում, միքին վստահ եմ մոտեցել ասել է, մյուս անգամ չտեսնեմ, այ բալ այս ինչ ասեմ, ինչո՞ւ ասես մի հատ տեքստ է եղել։ Եղել է, հենց Աշոտի կերպարի հետ կապված։ Արամի փողոցով քայլում եմ, մի հատ կինա տարիքով, երևի տատին էր, երեք թոռնուհիների հետ։ Ոնց որ անցնում եմ, ասես նկատեց, ասես թևից էս բռնես, բայց թաղեմ ազիզը տասնա։ Այդ աղջիկը այդ խես տես վարում, ասում եմ, բան թոռնուհիներ, այ տատի հանգստացի, բան չի կարելի, բան ես կամ եկում, բայց չէ թաղեմ սր ազիզը, բան, ասես ճանապարհ ես դու։ Իրականում այդ ժամանակ ես էլ եմ դիտել սերիալը, եւ ինձ մոտ էլ եմ նայում, ասում եմ, ախր ինչի համար, ինչի համար, ասա, գիտեք, բայց հասկանում ես, որ դա իրական կյանքում այդպես չի, ուղղակի դա սերիալ է։ Այսինքն ստացվում է, որ դες իսկապես շատ են հենց սերիալի անունով դիմում առօրյայում, եւ շատ են շփոթում, այսինքն դա հենց իրենք չեն, դա ուղղակի կերպարներն են, սիրելի հեռուստադիտողներ։ Դե ինչ խոսենք նաեւ ֆիլմից, որը ցուցադրվել է այսօր Երեկոյանա TV-ի եթերում, մի փոքր հետաքրքիր դրվագներ կարծում եմ հեռուստադիտողներին նույնպես կհետաքրքրի, թե ինչպես առհասարակ պրոցեսը անցել։ Շատ հետաքրքիր, իրականում մենք 4 օրով եղանք Եգիպտում, պլանավորել էինք, որ վերջին 4-րդ օրը գոնե մի քիչ մեզ կտրամադրենք, փրփրանք Եգիպտը, շատերը կային, որ չէին եղել, բայց ստացվեց նաեւ, որ մենք շատ այդ ամբողջ ընթացքում շատ լուրջ աշխատում էինք ընթացքում, դե մենք ամբողջ թիմով ենք գնացել, սցենարիստներն էլ մեր հետ, ու այդ հումորները, հումորային է ֆիլմը, հումորները ու սցենարի հետ կապված փոփոխությունները շատ արագ էր լինում, ու հենց տեղում նաև իմպրովիզներ, այդ պահին ոնց որ նոր հումորներ էին ծնվում, ու այն ազատ ժամանակը մենք ճանաչենք, շատ խիտ գրաֆիկով աշխատել ենք, չեմ ուզում շատ փակագծեր բացեմ, մի քանի ժամ ամենացել կդիտեք, բայց շատ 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 ծիծաղալու, շատ հետաքրքիր է, ինձ թվում է, եթե չնայենք ուրիշին, չնայենք ամեն ինչը, այս հիմնականում երկերը, պարերը մենք ամեն տարի տեսնում ենք, բայց ֆիլմ որպես այդպեսին վաղուց չենք տեսել։ Ես շատ-շատ հիշում եմ, որ չեմ հիշի ֆիլմի անունը, բայց խաղում էր Ֆորշը, նոր տարվա կինո էր բամում հենց անունն էլ։ Այդ ֆիլմի մասին տենց շատ դոբրի եմ հիշում, ճիշտ է, հիմա նոր արտիստներով ենք հիմնականում, բայց շատ տաղանդավոր, ու մի խոսքով խորհուրդ եմ տալիս հեռուստադիտողներին։ Լավ, բայց կերպարներից ո՞ւմ կարանցնացնեք դուք, որ ձեզ շատ էր դուր եկել։ Ասեմ, եւ ինչ կարելի է։ Հմայակին, որ ես Հմայակի հետ երբեք չեմ աշխատել, ոչ էլ ճանաչում եմ իրան, ու ես որ գիտեի, որ մենք գնում ենք Հմայակին, հենց այդ սերիալում տեսա, ուզում եի հասկանալ, խի ենք տանում Հմայակին, լուրջ Հմայակ ջան կներես, բայց պիտի ասեմ, ասում ես, մարդուն խի ենք տանում, ավելի հետաքրքիր մի կերպար չենք կարա տանենք, որովհետև ես չեմ պատկերացրել, որ ինքը այդքան հումորով։ Հա, կարան են գալի տանել, բայց կարան է տանել, բան չի, հա։ Եմ մի խոսքը մտածում եի, լավ, լավ, խի Հմայակի, մենք ունենք ավելի, այտենց չգիտեմ ինձ, որ չէի պատկերացնում խի Հմայակ, ասես ինձ ասում են կգաս, կտենաս, կծանոթանաս այդ մարդու հետ։ Բայց բացահայտում էր Հմայակը։ Իմ համար բացահայտում էր, իմ համար իդեպ դու ես բացահայտում։ Ճիշտ է, ես քեզ վաղուց դեմ ենք իրար հետ էլի նկարահանվել ենք, բայց հա, հումորով որպես տղա ես Հակոբին գիտեմ, բայց այո, ունենք ինչներ բացահայտում Հակոբի դեպքում։ Դե հիմա բացի այն, որ արդեն շատ-շատ խաղալու ընթացքում ինքը բացվել է, ու հետո ես իրան հումոր խաղալու հումորի ժանրում չէի տեսել, հա, մեկ ընկերներով շատ իրար այդ հումորներ կարող ենք անել, բայց այդ ամեն ինչը կամերայի առաջ անելը այդքան հեշտ չի, ու ամեն մեկի բանը չի, այսօր խի բոլորը բա չեն գնում հումորային խաղում, կամ խի հումորիստներ չեն, իսկ Հակոբը ու Հմայակը իմ համար իրանք ֆանտաստիկ սիտկոմի դերասաններ են, որ ասում եմ, լուրջ, եթե այս պրոյեկտից հետո դուք չստանաք առաջարկ ինչ-որ լավ սիտկոմից, չգիտեմ ինչ պիտի լինի էլի, որովհետև իրանք շատ լավ մատուցեցին այդ հումորը, մարդկա հումորը անում,
ինչքան էլ դա լավ հումորը, չես կարողանում դա ընդունես, ընկալես, որովհետև այդ կերպարը չի էլ, իսկ Համայակն ու Հակոբի համար բացահայտում էին այդ առումը։ Օքեյ, իսկ ո՞մ առաջարկ կստանաք, ուրեմն կտակ մագային։ Ձեր համար օրինակ ինչներ շատ ցույց առանձնացել ֆիլմում, հա նախ վստահ եմ որ առաջարկը երևի անսպասելի էր, թե՞ չէ։ Անսպասելի էր, առաջարկը անսպասելի էր, երբ որ ծանոթացա սցենարի հետ, ճիշտ ասած մի քիչ իմը չէր, զգում եմ ոնց որ իմը չէր, բայց երբ որ արդեն մտա մեջը ոնց որ սկսեցինք արդեն կարդալ, հասկացա որ ինչու՞ չէ, կարամ եւ խաղամ ու ոնց որ մագան ասեց, ստացվել է իմ մոտ։ Այսինքն ձեզ մոտ սա առաջին ժանրն էր, կոմեդիայի։ Հա, կոմեդիայի իմ մոտ առաջին ժանրն էր։ Ես իսկ էլի որից ես խուսափում եի, ճիշտ ասած։ Բայց կարծես թե առաջին քայլը արված է եւ հետ գնալու ճանապարհը։ Ոնց սա արդեն ստիպում է նորտան ունես, որովհետեւ կարծիքով շատերն են պատկիացնում Հակոբին, այնպես ու հենց դա ամենա կարևոր ֆակտորներից մեկն է, որ կարելի է նայել։ Ինքը շատ հումորով երիտասարդ է ընդհանրապես կյանքում, բայց չգիտեմ ինչի միշտ կոմպլեքսավորվել է հումոր խաղալուց կամ հումոր ցուցտալուց, հումոր անելուց ստատեսության համար կամ հերոստատիտողի համար։ Այս անգամ ինքը մոռացել էր, որ ֆիլմ ենք նկարում, այնտեղ մոռացել էր, մտածում էր ընկերներով գնացել ենք Եգիպտոս։ Լավ, դեք եք նորից գնանք Եգիպտոս մտքերով, մենք հիշենք ինչ էս խնդալու թույն բան ա եղել Եգիպտոսում, որ եթերում չենք տեսնի դա։ Եթե ամենալ իրականում մենք ամեն ինչ նկարել ենք, ես չգիտեմ մոնտաժը ոնց է ստացվել, որովհետև ես ինքս չեմ նայել, բայց ռիալիթի շոուի պես ամեն ինչ նկարում էինք, երբ որ օրինակ մեր հայկական երկերը կամ հայերի ինչ որ օրինակ բանը վիշապի պարը մեր արտակի, այնտեղ որ մենք պլանավորել էինք դա նկարել, մենք մտածել էինք մենք մեր ոնցով ենք նկարելու, չենք պլանավորել ընդհանրապես որ մի խումբ եգիպտացիներ մեզանից լավ երկելու են, մենք անջատել էինք արդեն արտակի երկու ու երկում էին այդ եգիպտացիները ու պարում էին, իմ մոտ տպավորություն էր որ մենք Հայաստանում ենք, չգիտեմ ոնց, այդ մարդիկ մեզանից լավ երկում էին։ Ես ուզում եք վիշապի բարը զանգարեք 0-10-26-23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 
Այդտեղ մի դրվագ կա։ Դա դեր երբ որ մենք տեսարան պիտի նկարենք, մագային ենք մանգալիս, մագա ուրա, ասում լավ է, սա գնամ տեսնեմ ուրա, գնամ տեսնեմ TikTok-ը նկարում։ Հա դա նորմալ է, ինձ թվում։ Մի դրվագ կա, անոսի ժամանակ եմ տեսել, երբ այսպես տորթը խփում եք Լիայի դեմքին, եթե չեմ ասում Լիայի։ Հա, Լիայի։ Եվ ինքը այսպես մի ինքնաբորած վազում է ձեր ետևից, չգիտեմ, դա պլանավորված էր, այո՞։ Այս սցենարով տենց բան։ Դա իմպրովիզա եղել, բայց տեղում, այսպես զգուշացրել եմ։ Նու սցենարով գրված չէր, որ այդպես բանա լինելու, թե չէ, գրված էր կռիվ աղջիկների կռիվ, մի քանի կռիվներ ա եղել, չեմ ուզում հիմա շատ սփոյլ անեմ, բայց հիշում եմ, որ մեկը իմպրովիզ էր այդ պահը, որ ասեց, այ հիմա կարանք խփենք։ Հա, որովհետև ես հիշում եմ, որ մենք պլանավորել էինք այդ տորթը վերջում ուտենք։ Ես այ հիմա հիշեցի, որ այդ խփելը այդ պահին դե քնարկեցինք միանշանակ սցենարիստ պահի հետ։ Ու ասացինք ավելով անենք, ոչինչ, մենք կգնանք երիկունը տորթ ուտենք հանգիստ, բայց այդ արեցինք, ինձ թվում է հետաքրքիր ա եղել։ Ինտրիգայինա։ Շատ լավ, 2022 թվականը ձեր երկուսի համար էլ ցենց շատ հագեցած տարի է եղել, շատ բուրըն տարի է եղել, շատերը հետում են ձեզ TikTok-ով, տարբեր սոցիալական հարթակներով եւ տեսնում եմ, թե ինչ ռիթմի մեջ եք դուք ապրում, այլ արդյոք լավն է, ինչով տպավորվեց ձեր համար 2022-ը։ Խոսում ենք գործնականից։ Գործնականի, հա։ Ես ամեն տարվա ու ամեն օրվա համար եմ շնորհակալի։ Չեմ կարող ասել, որ ինչ-որ բանից դժգոհ եմ, որովհետեւ այդտեղ մտածում եմ, ինչքան ավելի վատ կարար լիներ ինչ որ բան։ Փառք Աստծո, ես ամեն ինչ հասցրել եմ անեմ եւ իմ ոլորտում աշխատանքային եւ անձնական եւ ընտանեկան, մի խոսքով, եթե նույնիսկ ինչ որ բան իմ սրտով էլ չի եղել, ես չեմ ուզում ասել, որ վատ է, դա, որովհետեւ ավելի վատ կարող է լինել։ Դրա համար ես շատ շնորհակալ եմ եւ 21 թվին այս համար շատ լավ անցել, նույնիսկ շատ կարոտում եմ, նույն 22-ը արդեն կարոտում եմ։ Հուսամ 23-ին էլ սենց բարի հիշողություններով, որ այդ հարցը տան, այս սենց ընկնեմ հիշողությունների գիրկը։ Դուք իմ համար էլ է տարին շատ լավ անցել ու հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ Ելենա Աշակյանին, որպեսի, որովհետև հնարավորություն է տվել ինձ, որպեսի ես ցույց տամ ինչ հնարավորությունների տեր եմ, որովհետև դեպքեր են եղել, որ ոնց ասեմ, ինքը մարդում տեսնում է ու հասկանում այդ մարդը ինչ կարող է տալ, հա, այո, ինչ պոտենցիալ ունի ու ինքին ինձ այդ հնարավորությունը տվեց ու ես էլ ինձ թվում է մաքսիմում աշխատեցի ամեն ինչ
տամ, ամեն ինչ անեմ, որպեսզի արդարացնեմ իրա սպասելիքները։ Շնորհակալ եմ, Ագաճ։ Բայց ես մի բան եմ ավելացնում, Մագա։ Ես պետք է խոսեմ, միշտ բարերս մոռանում եմ, բայց դե Ելենա Աշակյանը այն մարդն է, որ հնարավորություն է տալիս շատ շատերին, հա, ներկայանալու, արդարանալու, այն որտեղ է գտնել իրենց կյանքում, դա առանձին քննարկելու թեմա է, բայց շատերը սովոր են ձեզ տեսնել կտրուկ փոփոխություններում, շատ կտրուկ, միգուցե ոչ եթերային բառեր ասում, շատ փախած բաներում ձեզ կարող են տեսնել, ու վստահ եմ ամեն անգամ սպասում ես, ինչ անելու Մագան, լավ հաջորդ ինչ անելու, որտեղ է լինելու, ինչ վիդեո կլինի, ինչ ֆոտո կլինի 2023-ին, վստահ եմ արդեն ինչ որ բաներ ունենք գծած, այ այդ իմ ասած փախած, հա, կտեսնենք, չի մնա թե չէ։ Հա, միանշանակ, ես էլ շատ մտադրություններ ունեմ, ու դեռ այնպեսի բան եմ մտածել, որ այդ ֆորմատում ինձ ոչ իմ հետևորդները, ոչ իմ հեռուստատիտողը, ոչ էլ իմ ընկերները չեն տեսել, բոլորի համար դա անակնկալ լինելու։ Մենք սպասելու ենք անպայման, որովհետև համոզվացամ շատերը նույնպես հետևում են եւ սպասում են սրտադրոպ։ Իսկ ինչ կցանկանաք մեր սիրելի հեռուստատիտողներին 2023-ում արդեն։ Սեր, ամենակարևորը բարություն, որովհետև վերջին շրջանում նկատում եմ բարությունը քչացել է, դեֆիցիտ է դարձել։ Նա դեֆիցիտ է դարձել, թող բարի լինեն, կամեցող լինեն, սիրեն միմյանց։ Մնացածը ինձ թվում է ու հագեցած կյանք, անձնական առօրյա, որպիսի չկարողանան, ես լրիվ նորմալ եմ էլի համարում, որ եթե մարդ չունի անձնական կամ չունի իր անձնական զբաղմունքը, հա, մենակ անձնական կյանքի մասին չեմ խոսում, սկսում է զբաղվել ուրիշինով, այդ նույն կյանքը մտնելը, քիթը ինչ-որտեղ մտցնելը, դրա համար թող բոլորը ունենան իրենց անձնական կյանքը, թող բոլորն ունենան իրենց համար զբաղվելու, եթե քո սիրած զբաղմունքը անզերոցիկ ծալելն է, աստված տա, սիրելի հերոստատիտող, դու ունենաս աշխարհի ամենաշատ անզերոցիկներ, որ ամեն օր ծալես, ու քեզ չի հետաքրքրի այն մեկը երբ եկավ տուն, այն մեկը ինչ արեց, ինչ չարեց, ամեն մեկը ապրի իր, այո, ամեն մեկը ապրի իր կյանքով, գնահատի գեղեցիկը, եթե ունի քննադատություն, միանշանակ առողջ, ամենաամենակարևորը խաղաղություն, ու դե ասեց Հակոբը, սեր, փող, դա էլ շատ կարևոր միանշանակ, չէ՞, համաձայն չեք։ Ես ուտա որ ասում, բայց չէ, ես չեմ համաձայն, եթե եղից ինչ որ մեկը որ ասի, ո՞й չէ, փողի համար կարևոր չէ, ասեմ դե հաշվի ինչքան փող ունես, տուր ինձ, իմ համար շատ կարևոր է։ Եթե կան նման տիպ մարդիկ, խնդրում գրեք մեզ, մենք գրեք մեզ, ինձ ես մարդկանց հեռուստատիտ։ Մեկ էլ ամենակարևորը երկրի խաղաղություն։ Շնորհակալենք ձեզ, որ մեզ ավարում եք։ Ես վստահում եմ, մենք հանդիպենք 2023-ին նոր հաղթանակներով, նոր ձեռբերումներով եւ շատ շատ քննարկելու բաներ կունենանք։ Անպայման, ես էլ եմ հուսով։ Դե Հակոբ ջան, այո, իսկապես թող 2023-ը լինի ամենալավ տարին բոլորիս համար, ամենակարևորը իշխիսերը, բարությունը եւ ջերմությունը։ Շատ լավ, հիմա մյուզիկ լսենք, եկեք ողջունենք Արամուլտին, ով ֆանտաստիկ երաժիշտ է, որ այ ես եթե ոչ եթե այն բառը շատ եմ սիրում օգտագործել մեր եթերում, բայց հիմա կլարեմ Արամուլտի ֆանտաստիկ մյուզիկ, գնացինք։
Ես եւ հարությունը խոհանոցում են, կարծում եմ խոհանոցում են բոլոր նրանք, բոլոր այն տնային տնտեսուհիները, ովքեր ջանք եւ եռան չեն խնայում, որպեսզի տոնական սեղանը լինի շատ շքեղ, շատ համեղ եւ շատ տոնական։ Իսկ մեզ մոտ արդեն տոնական տաք ուտեստը պատրաստ է մատուցման տախտակին, ընդամենը մի քանի շտրիխ է մնացել, այսպես մոտիկ պլանով տեսնում են մեր հեռուստադիտողները, ինչ գեղեցկություն ենք այստեղ ստացել։ Հիմա աղ ենք անելու, հա, ճիշտ եմ հասկանում հարություն։ Ահա, ընդամենը խոշոր աղն է մնացել ավելացնել։ Եվ եւս մեկ շտրիխ։ Ես գնացի, որպեսզի հուր եւ կրակ չդառնամ։ Այո, այո։ Ես նույնիսկ խոսելու ունակությունը կորցրեցի այս հուրից եւ բոցից հետո, բայց կարծում եմ շատ ավելի հետաքրքիր դարձրեց խոհանոցում մեր այս հատվածը։ Շնորհակալություն, հարություն։ Ես եմ շնորհակալ։ Տարվա ընթացքում մեզ հետ լինելու համար, նաեւ տարեմուտը մեզ հետ դիմավորելու համար, նման համեղություններ պատրաստելու համար եւ ցուցադրելու նաեւ մեր հեռուստադիտողներին, շնորհակալ ենք։ Կարծում եմ 2023-ին եւս հանդիպելու ենք, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեր ամանորը։ Շնորհակալ ենք բոլորի ամանորը, ծնունդը։ Թող խաղաղություն այն լինի։ Թող լինի խաղաղություն, բոլորիս երազանքն ու ցանկությունն է։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Դիմավոր եք Անի Դաշյան եւ Միսիկներ։ Վայ, արի, բեր, բեր այդ տախտակը, բեր, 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 բեր։ Հարութը իսկապես ֆանտաստիկ աշխատանք է արել։ Այո, շնորհակալ ենք նրան այս համեղագույն երեկոյան ուտեստի համար։ Հազիվ թխուկներից բրցանք։ Ամբողջ անցակ մսունկտերին ամբողջ 3 ամս ֆանտաստիկում թխուկներ ենք համտեսել, իսկ հիմա թխուկները շատ օգտակար են, կարող միս չի որ միս պիտի ուտենք, չի կարելի այդքան միս ուտել, տոնական օրը միս ուտենք, թխլուրը փոխարինենք հետաքրքիր միսիկներ։ Ան կարամ քես կուկուրուզիկ տամ կրծես տամ, չէ, ես կկրծեմ կուկուրուզիկ, իսկ բոլոր կուկուրուզնիկներն արդեն կրծած են եւ այլևս կարիք չունեն եւս գլավոն եք, գլավոն Մաժամինն է, գնա։ Ձերքով, էլի ձերքով բարի։ Լավ, եկալ եք դուք ինչպես եք։ Մենք մի խոսքով, շատ լավ։ Ասեմ, 16 րոպեվա ընթացքում։ Վիշապային բան, վիշապային գլխարկ ունի։ 16 րոպեվա ընթացքում։ Դույն մարկերը, շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք, ձեր շատ։ Լավ աշխատանքային օր, վստահ ենք, որովհետև ծանրաբեռնված գրաֆիկով եք հիմա աշխատում, շնորհակալություն գլովա։ Քանի որ ես միս այդքան չեմ ցում, ես բան եմ կհամ։ Այսինքն են աշխատում մարդիկ, էլի, այսինքն։ Շատ արագ ամենակարևորը, բայց սիրելի գործընկերներ, 2022 թվականը արդեն ավարտվում է։ Ամենը մի քանի ժամից եւ ամփոփենք։ Շնորհավոր ենք։ Շնորհավոր, այո։ Լավ տարի լինի։ Ամանոր եւ Սուրբ Ծնունդ, թող իսկապես լինի լավ տարի, թող լինի խաղաղ տարի ժպիտներով եւ շատ անակնկալներով, դրական անակնկալներով տարի լինի յուրաքանչյուրիս համար։ Շնորհակալություն ձեզ, հարգելի գործընկերներ, միասին անցկացրած օրերի համար։ Մենք առավոտը սկսել ենք միասին, սա նշանակում է, որ մենք իրար ավելի շատ ենք տեսել, քան մեր ընտանիքի անդամներին, եւ մենք դարձել ենք ընտանիքի անդամ։ Եղել են վեճեր, ինչու ոչ, եղել են մունացներ, խոսակցություններ, Ինչպես որ տանը, բայց ասում են տարեմուտին պետք է միմյանց ներենք, ներողություն խնդրենք, եթե ինչ-որ բանում սխալվել ենք, իսկ յուրաքանչյուրս է սխալական ենք, այնպես որ շնորհակալ եմ ձեզ միասին անցկացրած օրերի համար, ներեք ինձ, եթե ինչ-որ բանով ձեզ նեղացրել եմ, թող տարին լինի լավագույնը բոլորիս համար։ Շնորհակալ եմ իսկապես, ես նույնպես իմ շատ սիրելի գործընկերներին, այս մեր հեռուստադիտողներին, որ առաջին ծրագրի հետ են, ես ուզում եմ, որ շփիտները ձեր դեմքից չպակասեն, թող շփիտները ձեր դեմքից չպակասեն, սիրելի ընկերներ, շատ ժպտացեք, հաճախ ժպտացեք, որովհետև իսկապես ձեր ժպիտը կարող է ինչ-որ մեկի երջանկություն պարգևել, թող 2023-ը իսկապես առողջության եւ խաղաղության տարի լինի։ Այո, այո, դրական էմոցիաներով լի տարի եմ մաղթում, իսկապես ամենակարևորը խաղաղությունը թող լինի, մնացածը մենք կստեղծենք ու կարարենք։ Շնորհակալ ենք, որ այս ընթացքում մեզ հետ եք եւ ընտրում եք առավոտը սկսելու մեզ հետ տարբերակը, եւ բոլորիդ շատ-շատ սիրում ենք ու մաղթում ենք, որ 2023-ը բարի լինի Հայաստանի համար։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Բայց ես ու արտակը մի օր։ Ասելու եք, բայց անընդհատ պետք է ասենք, պետք է ամանոր եւ Սուրբ Ծնունդ, այո։ Եվ վերջում ասես սելֆի էլ պետք է անենք։ Դե խնդրեմ։ Դե ես էլ եմ աշխարհին խաղաղություն մաղթում, ամենակարևորը թող լինեն խաղաղ եւ ամուր մեր երկրի դարպասները։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր տեսախցիկից այն կողմ 3 ամիս աշխատել են մեզ համար, իրոք ծափարությունները ձերն են։ Ապրեք ջանիկներ, ապրեք։
Ամբողջ ATV-ի անձնակազմին եմ շնորհավորում Գալիկ Ամանորի եւ Սուրբ Ծնունդի կապակցությամբ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ այսքան սիրառատ եւ այսքան հոգառատ լինելու հետ կապված։ Կարեն, մենք շատ վաղուց մտածել ենք, որ ինչ որ մի պահի կնստենք այսպես սեղանի շուրջ եւ կվարենք ինչ որ մի բան, բայց այդպես էլ չստացվեց, բայց գոնե այս մեկ վարկյանը կվայելենք քեզ նույնպես շնորհակալություն։ Երբ եք հասցրել եւ ամենակարևորը բոլոր եթերների ընթացքում ասել եմ, հիմա էլ կասեմ, թող 2023 թվականը նաեւ խաղաղ լինի կենթանիների համար, բոլոր այն անտուն շունիկներն ու կատվիկները, ովքեր որ փողոցում են անցկացնում իրենց կյանքը, թող երջանիկ լինեն եւ միշտ կուշտ փորով գտնեն իրենց տերերին։ Այո, շատ լավ, ապրեք, ամեն ինչ ասեցիք, բոլորին նշեցիք, բոլորին, ամեն ինչ անդրադարձեք, մնաց։ Ես առանձնատուկ եմ ուզում շնորհավորեմ մեր քաջ զինվոր տղերքի ամենօրն ու Սուրբ Ծնունդը, որովհետև հենց այդ հզոր տղերքի շնորհիվ, որ կա Հայաստանի Հանրապետությունը, կա հայ ժողովուրդը։ Ես շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ, փառք ու պատիվ ձեզ եւ ամենակարևորը խաղաղություն եւ առողջ եղեք։ Շնորհակալ ենք դրանք։ Շնորհավոր եմ Պարոն եւ Սուրբ Ծնունդ, մնացեք ATV-ի հետ, ATV-ին սիրում է, ATV-ին համախմբում է։ Ուրա, կհանդիպենք 2023-ին։